Շնորհակալություն Հարգարժան նախարար, ուրեմն սա այն դեպքերից է, ես իրոք եսել եմ ցավում, որ ոչ թե իրավական, այլ քաղաքական հարցադրում եւ հիմնավորում դուք պետք է ներկայացնեք։ Ես առաջ անցնելով ասեմ, զգում եմ, որ դուք ինչ-որ մի դիսկամֆորտի մեջ եք։ Եթե հանկարծ այդպես չէ, ինձ ուրեմն կողեք, որ ուրեմն սա շատ թույլ հիմնավորում է, շատ թույլ։ Սենց հիմնավորում չեն անում։ Այսինքն քաղաքական նպատակահարմարության, համագործակցության, տենց շատ բաներ կարելի անել, բայց պետք է նայել երկիրը պատրաստա դրան, թե չէ։ Շատ թույլ հիմնավորում է։ Այսինքն եթե մի տարի առաջ մենք այդ նախարարությունները միացրել ենք, վարչության պետեր են փոխվում, այսինքն ինչ անուն ենք փոխում, այդ մարդիկ մնում են իրանց տեղը, թե ինչ որ նոր կառուցվածք հաստատվում նախարարության, նոր մոտեցումներ, նոր հարաբերություններ։ Հիմա այս մարդիկը իրանց տեղը չեկած, հիմա ասինք էս որ անենք, հիմա գնում ենք 17 տվի ընտրության, մնացել է մի տարի, ասինք մի տարի հետո նորից կարող է ինչ-որ բան փոխվի։ Սա մեկ, երկրորդը, ես կցանկանայի, որ դուք հիմնավորումը անեիք ֆունկցիայի տեսանկյունից, երկու նախարարություններն էլ արտակարգ իրավիճակները և տարածքայինը, դա միջգերատեսչական գործառույթներ ունեն, ուրիշ մանա, որ ճյուղայինը ճյուղայինին ես միացնում, կամ ճյուղայինը միացնում ես միջգերատեսչականին, սրանք երկուսն էլ ունեն միջգերատեսչական գործառույթ։ Հիմա սա դժվար բան է, սենց հեշտ հիմնավորվող բան չի, ես խնդրում եմ բացատրեք այդ ֆունկցիաների տեսանկյունից, ինչ ենք շահում, ինչ ենք տուժում։ Այսինքն նոր տարածքային կառավարման նախարարը, որը պետք է ունենա լուրջ փոխվարչապետին համարյա հավասար կարգավիճակ, ինչ ա լինում, ես խնդրում եմ ուշադրություն դարձրեք, տարածքային կառավարման նախարարը, եթե իր լիարժեք ֆունկցիաները իրականացնում է, համարյա փոխվարչապետի ես բովանդակուս կարգավիճակա, ինչ ենք անում մենք սա, եւ մյուսը։ Լավ, այսքանը պատասխանեք, հետո։ Պարոն Մելքումյան, անկեղծ ասած, չգիտեմ ինչի ձեր մոտ տպավորություն ստեղծվեց, որի մոտ դիսկոմֆորտ է, բացարձակապես։ Շատ նորմալ, սովորական ամբյոնում կանգնած փորձում եմ զեկուցել և փորձում եմ բացատրել այն, ինչ որ մենք նպատակահարմար ենք համարել։ Ուրեմն, եթե ձեզ համար բացարձակապես անընդունելի է նմանատիպ ձևակերպումը, ուրեմն համենայն դեպս ինձ համար էլ նվազագույնը զարմանալի է, որ կարելի է քաղաքական դահլիճում, այսպես ասեմ, հա, անընդունելի համարվի քաղաքական ձևակերպումը, քաղաքական նպատակահարմարությունը, քաղաքական համագործակցությունը։ Կներեք, բայց տարբեր երկրներում եւ որովհետեւ սովորաբար մեր պատգամավոր գործընկերները այլ երկրների փորձ սովորաբար սիրում են, երբ մատնանշում են կամ իրենք էլ խնդրում են, որ մատնանշել, ընդունված ձևաչափ է։ Այստեղ միայն մեզ մոտ է, որ սա ինչ-որ այսպիսի թեժ քննարկումների առարկա է դառնում։ Հիմա ձեր հարցին բովանդակային առումով անդրադառնամ։ Բովանդակային առումով անդրադառնալով կարող եմ ասել, որ համարյա փոխվարչապետի գործառույթները, անկեղծ ասած, ես չգիտեմ, որ այդպիսի ուրեմն ֆունկցիա կամ դերակատարություն կարող է ունենալ տարածքային կառավարման նախարարը։ Ես գիտեմ, որ նոր սահմանադրության, բայց որը 2018-ից պիտի աշխատի կոնկրետ դրույթը, կան 3 փոխվարչապետներ, բայց համարյա փոխվարչապետի գործառույթներ ճիշտ ասած չեն իրականացնում։ Այստեղ ամբողջ խնդիրը կանում է նրանով, որ այո, ստեղծվել են վարչություններ, ստեղծվել են համապատասխան գործառույթներ են իրականացնում, կարելի է այդ կանոնադրություններում պարզապես նայել, որ համապատասխան վարչությունները, որոնք ֆունկցիոնալ առումով վերաբերում էին արտակարգ իրավիճակների նախարարությանը և վերաբերում էին տարածքային կառավարման նախարարությանը, դրանք համապատասխանաբար կտրվեն այն նախարարություններին, որոնք մինչ այդ այդպես աշխատում էին։ Այսինքն բացարձակապես այստեղ, գիտեք, ես հասկանում եմ, որ դիսկոմֆորտ կարող է առաջանալ իրականում այն անձանց մոտ, ովքեր միավորվել էին նախարարությունները աշխատակազմերի մոտ եւ այլն։ Այդպիսի ոչ հարմարավետ վիճակ ես չեմ բացառում եւ թերևս հենց այդպես է բացարձակապես, բայց այստեղ ասել, որ ֆունկցիոնալ առումով կամ միջգերատեսչական գործառույթներ ունեն, միջգերատեսչական գործառույթները կիրականացնեն այնպես, որը պայմանավորված է կոնկրետ նախարարության լիազորություններով կամ հստակ կանոնադրությամբ սահմանված խնդիրների լուծմամբ, մենք այսպես ենք պատկերացնում այս լուծումը։ Միքայել Մելքումյան, շնորհակալություն։ Ուրեմն ես խնդրում եմ ասեք, թե այդ միացյալ նախարարությունը, որ հիմա բաժանվում է, քանի մարդ է աշխատում, քանի քաղցարայող կա, այդ եւ քանիսն են, որոնք որ քաղցարայության քնությունը հանձնել են, նոր են նշանակվել, ասենք մի ամիս առաջ, 3 ամիս առաջ, 4 ամիս առաջ, եւ ինչ սպասումներ են ունենալու նրանք, ասենք եթե մենակ մենք ցուցանակն ենք փոխելու, դա ուրիշ բան, ասենք ցուցանակից
երկու ցուցանակ առաջանում եւ վերջ, ուրիշ ոչ մի բան չի կատարում, բնականաբար նախարարները իրաց խորհրդականներին, օկնականներին, մեկ էլ գործավարուհիներին կընդունեն, դա խնդիր չկա, բայց բովանդակային առումով դուք չանդրադարձաք ֆունկցիային, ինձ հետաքրքրում է ֆունկցիան, գործառույթը, ինչ դրական բան է տեղի ունենում դրա արդյունքում, որ հիմա տեղի չի ունենում։ Այ ես խնդրում եմ, դա մենք մեկնաբանենք, առաջինը գործառույթը, եւ երկրորդը այդ մարդկանց, ինձ եթե ասեք քանի մարդ է աշխատում, կարծում եմ մի քանի 100 մարդ առնվազն աշխատում է կամ ավել, ուրեմն ասացեք, խնդրեմ, նրանք ինչ սպասումներ են ունենալու առաջկայում։ Պարոն Մելքումյան, ամբողջ խնդիրը կանում է նրանում, որ երբ դուք ասում եք, ինչ էին անում մինչև այսօր կամ ինչ չէին անում մինչև այսօր, դուք ուզում եք, որ ես հիմնավորեմ կառավարման արդյունավետության միավորման կամ բաժանման խնդիրը։ Ես ասում եմ, կարող եմ այդպես հիմնավորել, եթե խնդիրը կամ տարանջատման անհրաժեշտությունը պայմանավորված լիներ որոշակի մասնագիտական խնդիրների առկայությամբ եւ այդ խնդիրները վերհանելու կամ լուծելու անհրաժեշտությամբ։ Ես իմ հիմնավորման մեջ դրա համար նշեցի, որ սա առավելապես եւ առաջին հերթին քաղաքական պայմանավորվածության եւ համագործակցության արդյունք է։ Ֆունկցիոնալ առումով այդ նախարարությունները, պարոն Մելքումյան, մինչ այս պահն էլ բաժանված եղել են, եւ ֆունկցիոնալ առումով հստակ տարանջատում կա, որտեղ ինչ գործակալություն կա եւ նրանցից յուրաքանչյուրը ինչպիսի գործառույթ պիտի իրականացնի։ Հիմա ինչ վերաբերում է ձեր բարձրացրած խնդրին, մոտավորապես այո, հստակ թիվ կդժվարանամ մատնանշել, որովհետև դա իմ իրավասությունների շրջանակում չի, անկեղծ ասած այլ նախարարության հաստիքացուցակին մանրամասն տիրապետելը, բայց ասեմ հետևյալը, որ քաղաքացիական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը մրցույթով անցած քաղցարայողների համար, ատեստավորում անցած, վերապատրաստում անցած եւ այլն քաղաքացիական ծառայողների համար համապատասխան երաշխիքներ նախատեսում է, եւ այդ երաշխիքներին համապատասխանել այդ քաղաքացիական ծառայողները կապված նրանից, թե իրենց մասնագիտական գործառույթների մեջ հատկապես որ նախարարության ֆունկցիոնալ, այսինքն տվյալ դեպքում տարանջատվող նախարարության ֆունկցիոնալ պարտականությունների կատարումն է եղել, նրանք այնտեղ էլ կշարունակեն պաշտոնավարել։ Սա հենց դրա մասին էր խոսքը, որ մենք այնտեղ բնականաբար, երբ որ միավորում էինք նախարարությունները, ունեինք ֆունկցիոնալ առումով տարբեր ուրեմն գործառույթներ իրականացնող մարմիններ, որոնք միավորվելու արդյունքում ինչ որ X վարչության կազմում նրանք սկսեցին պաշտոնավարել, աշխատել, արդեն պաշտոնի անձնագրերով ունենալով հստակ տարանջատում, իրենց պաշտոնի անձնագրով ինչ է նախատեսված։ Հիմա դրան համապատասխանել ակամ արտակարգ իրավիճակների նախարարությունում կշարունակեն պաշտոնավարել, որտեղ ունեն երաշխիքներ, եւ կամ կշարունակեն պաշտոնավարել տարածքային կառավարման եւ զարգացման նորաստեղծ նախարարությունում, եթե իհարկե ազգային ժողովը համապատասխան որոշումը կայացնի։